Էս շոգին, էս կրակին, ոչ կարող ես կաբինկի մեջ քնես, ոչ կարող ես հաց ուտես։ Հայկական ավտոներ։ Կոնյակի սպիրտի հարցը շարունակում է չկարգավորված մնալ։ Պետք է արձանագրենք, որ խնդիրը լուծված չէ։ Խնդիրը կա։ Պատճառները մեզ համար անհասկանալի են։ Ես այցելել եմ Վրաստան, այցելել եմ Վրաստանի Հանրապետություն։ Իմ այցի հնարավորության դուռը, այսպես ասած, դեռևս փակված չէ։ Պլանավորվել էր իմ այցը, բայց վրացական կողմը խնդրեց իրենք գան։ Վրաստանի գյուղատնտեսության շրջակա միջավայրի նախարար վաղ ժամանի Հայաստան։ Վրացական կողմից կապվել են անձամբ Պապոյանի հետ, ներողություն խնդրելու, ասել, որ այցը չի կայանա նախարարի ծանրաբեռնվածության պատճառով։ Սրբազան, ինչու ես քեռակնոջը դոմփում։ Ես կարծում եմ իմ համար ամենամեծ պրոբլեմը, այսինքն, եթե քաղաքական որևէ կուսակցություն որևէ խոստում է տալիս, կատարում կամ չի կատարում, դա օրինակ բավարար է, որպեսզի համարենք, որ կարող է ենթադրենք Սրբազանը կենակցել իր արյունակցական կապ ունեցող որևէ մեկի հետ։ Այն է, որ դուք էլ սուրբ չեք։ Այսօր կոնյակ կա, վաղը կլինի գազը, մյուս օրը կլինի շորերը, մյուս օրը կլինի զեռնավոզները, մյուս օրը կլինի մնացած այլ ապրանքները։ Ընկել են քահանաների կուսության հետևից։